վերցես։ Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Լուրեր Արեմադյան Հայաստանեն։ Արցախի Հանրապետության մեջ կշարունակվի Քեդավան հաթերք ճանապարհի վերանորոգումը։ Ջավախքի Գարձախ գյուղի բնակիչները կփողոքին։ Իրավիճակը Սուրյո մեջ։ Սուրյական հոփ համակարգերը թրքական 20 անօթաչուներ խոցերեն։ Համերգ Հասմիկ Պապյանի եւ Հայաստանի Պետական Սիմֆոնիկ Նվագախումբի մասնակցությամբ։ Հայաստանի մարզի գաղտերը Ռուսաստանի ճաշնության ջուդոյի առաջնության։ Արեմտյան Հայաստանի Գեսարիա քաղաքի 1500-ամյա ժայռափորդ Թոլի եկեղեցին վերականգնվել է յետք վերածվեր է արվեստի նմուշներ ներկայացնող պատկերասրահի։ Պատմանի մեջ կարնան Քալստյան հետ ծաղկեր են նշենիները։ Ութը և կարոնը մտեր է իր իրավունքներու մեջ Բաղեշի մեջ ձովի մագերևույթ են 3200 մետր բարձրության վրա, թեր գշարունակվի պայքարը 5 մետր բարձրությամբ ցին գոյդի թեմ։ Բաղեշի լեռնային և բարդ վայրերուն դեղացած առաջյունի թեմ պայքարո խումբերը մեծ աշխատանք կկատարեն պակված գյուղական ճամփաները բանալու համար։ Լիա Լուսինը, որ հայտնվել է երեկոյան Վանի երկնքին, ստեղծել է աննկարագրելի գեղեցիկ դեսարան հմայելով դեղի բնակիչները։ Արցախի Հանրապետության Կառավարության ֆինանսավորմամբ կշարունակվին Քեդավան հաթերք երկարող մոտ 8 կիլոմետր երկարությամբ ճանապարհի փարեկարգման և ասֆալտման աշխատանքները։ Այսօր մասին Արցախ պրեսի թղթակիցի հետ զրույցի ժամանակ ասել է Մարտագերդի Շրջանի հաթերքի համայնքի ղեկավար Վարդան Գրիգորյանը, ավելցնելով, որ աշխատանքները մեկնարկել են 2018 թվականին։ Ասֆալտաբատվերը մոտ 6.5 կիլոմետր ճանապարհը, կնախադեպի աշխատանքները ավարտին հասցնել այս տարվա ընթացքին։ Համայնքի ղեկավարի խոսքով, մինչ բարեկարգման աշխատանքները սկսիլը, Քեդավան հաթերք ճանապարհին ամբողջությամբ դժվարացնելի էր, իսկ եղանակային անփարե նպաս պայմաններու ժամանակ մարդադար մեքենաներ քրեթե քյուղ չէին գնահատվել։ Մարտի 9-ի նախալքալակի շրջանի Գարձախ գյուղի բնակիչները քաղաքապետարան եկերային փողոքելու։ Գյուղացիները գբահանչեին, որ տեղական իշխանությունները ուշադրություն դարձնեն իրենց գյուղի ընկերային տնտեսական խնդիրներուն։ Գարձախցիները գբահանչեն, որ իշխանությունները լուծեն իրենց գյուղի խնդիրները, մասնավորապես խմելու ջուրի, որը արդեն քանի մտարի է գյուղի ամենակլխավոր խնդիրներն մեկն է։ Ըստ բնակիչներուն, խմելու ջուրի բակասի պատճառով իրենք չրհորի ջուր կխմեն, իսկ անոնք, ովքեր հնարավորություն չունին, իրենց փագերու մեջ հոր կորելու ամենօր ջուրը կգրեն գյուղի միակ աղբյուրեն։ Ըստ Գարձախի գյուղի լիազոր Գաբրիել Ղարաբեդյանի, նոր ճրագիծը պետք է անցնի լեռներեն, որովհետև աղբյուրը կգտնվի գյուղեն մոտ 7 կիլոմետր հեռավորության վրա։ Գյուղի ճրամատակարարման նախագիծը արդեն պատրաստ է, բայց տեղական բյուջեի մեջ միջոցներ չկան։ Նախագիծը արժե մոտ 300 000 լարի գսեան։ Հանդիպման ընթացքին նախալքարակի քաղաքապետը ասա, որ այս պահին բյուջեի մեջ այդքան գումար չկա, որ տեղական բյուջեն հատկացվի, բայց անվստահեցուց, որ խնդիրը անպայման կլուծվի։ Նշեց, կարևոր այն է, որ նախագիծը արդեն կազմված է։ Թուրքիո զինված ուժերու մեծ ստորափաժանումը, որ փակացած է 150 փոխադրամիջոցներ են, ներառյալ ձանար զրահաբատ մեքենաները և զրահամեքենաները, անցեր է Իդլիբի հյուսիսին գտնվող սահմանային Քաֆր Լուսին անցումով և ուղևորվեր է հարավային գտնվող Տիդագետերու տարածք։ Այսօր մասին կտեղեկացնե Բալադի Նյուզ Գայքը։ Հակառակ կնքված հրաթաթարին Անկարան կշարունակի ամրապնդել Սուրյո տարածքին անօրինական գործողություններ ծավալող իր ռազմական ուժերը։ Վերջին 42 ժամվա ընթացքին Անկարան դեղափոխել է 600 ռազմական մեքենա, զրահամեքենա և հրասայլ։ Ավելի ուշ ռազմական Բալադի Նյուզ աղբյուրը հաղորդեց, որ թրքական փանագը ու սուրյական ասկային փանագի բոլոր գազմավորումները սահմանազատման քիզի վրա անցած են մարտական պատրաստության։ Սուրյական հոփ համակարգերը թրքական 20 անօթաչուներ խոցերեն, այսօր մասին Twitter-ի մեջ հայտնել է Syrian MC ռազմական դեղեկատուն։ Ներկայացված դվյաներու համաձայն Book M2-ի զենիթային համակարգերը խոցերեն 20 անօթաչու սարք, արձակելով 25 հրթիր։ Նշված է, որ երկու հրթիր ինքնաոչնչացեր է եւ ըստ 3-ն անցեր են Տիրախի գողքով։ Մարդական գործողությունները դեղի ունեցել են Իդլիբ նահանգի մեջ, իսկ դրոններն ինգեր են քրոհայիններու կողմը վերահսկվող տարածքին վրա։ Մարտի 19-ին Հայաստանի Պետական Սիմֆոնիկ Նվագախումբն ու հանրահայտ օպերային երգչուհի Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Հասմիկ Բաբյանը կհրավիրեն Արամ Խաչատրյան համերգասրահ ու կընտրելու արևմտա եվրոպական կոմպոզիտորներու օպերաներեն արիաներ և զուգերքներ։ Երեկոն կգայանա Հայաստանի Հանրապետության գրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության աջակցությամբ։ Ռուսաստանի ճաշնության դյումեն քաղաքի մեջ ավարտվել է Ռուսաստանի ջուդոյի առաջնությունը մինչև 23 տարեկաններու շրջանագին մեջ, որու ժամանակ հաջող ելույթներ ունեցել է Վոլգոգրադի մարզեն Հայասկի մարզիկ Լև Սարգսյանը։ 100 կիլոգրամ քաշային գարկի վճռորոշ Մենամարդին Սարգսյանը մրցել է դյումենցի ջուդոյիստ Ազամատ Բլիևին հետ։ Ինչպես կհայտնի Ռուսաստանի ջուդոյի ճաշնության մամլոյցարայությունը, եզրափակիչ Մենամարդը եղել է ամենաթիդարժանը, որը ավարտին մաքուր հաղթանակ դարեր է Սարգսյանը։ Արեմտյան Հայաստանը շնորհավոր է Հայասկի մարզիկին հաղթանակի հասնելու արդիվ։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանա։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Մարատուկ Նարեյ Արեստեղծագործությունը։
Աղջիկ ու աստծու սիրուն, ախնար է յար, նար է յար, չենի զնձի էրերուն, իմ խորոդիկ մեկ ուջար, թալիս հետև սարերուն, ախնար է յար, նար է յար, նգնա մեծ մեծ քարերուն, իմ խորոդիկ մեկ ուջար, նար է, նար է, նար է յար, իմ խորոդիկ մեկ ուջար, նար է, նար է, նար է յար, պարոհո էր տանգ ծովասար, Ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։